Շանթ հեռուստաընկերությունը եւ Vitamin Production-ը ներկայացնում են։ Էլի դուք։ Հապա։ Ձեզ ով թողես նստեք։ Այս երկրում տենց է, ով նստումա թողում են։ Լավ, ի՞նչ է ձեր ուզածը, ես չեմ հասկանում։ Մեր նպատակն է լցնել համալիրը։ Դենա, դու որ մենակդ գնաս կլցվի, էլի։ Լագիշնի հումոր էր, Պրասպեկտ ջան։ Չալենջ։ Ադես փողոցները խառնում են։ Հələ, հələ նայ։ Հələ նայն պոզիտիվ մարդ է, հələ նայ։ Այ, լուրջ եմ ասում, ես այս փոքրերի հետ փոքր, մեծերի հետ մեծ, որ ինքը երբեք չի ծերանա, հասկանում։ Ես երազում եմ, որ հասնեմ իր տարիքին, ինձ այսպես կանամ պահը։ Շատ, շատ հրաշալի է։ Հավեսա։ Շատ։ Այս իրավիճակից 11 վայրկյան առաջ։ Պարոն գնդապետ, սպանությունը այստեղ է տեղի ունեցել, հեսա դիակի կողքը կավիճով գծել եմ։ Ոյ, Հովեսա։ Գոնը մենակ ես ապրում ազես։ Չէ, տնեցիկի հետ եմ, բայց հանգիստ եղի, տնեցիկ հարսանիք են գնացը չեն գալու։ Դել որոշել ես տանը հարսանի կազմակերպես, հա? Այսօր վեցուկի իմ վրա է, ռախկատա տտա դունկատա տտա, ռախկատա տտա դունկատա, այսօր բա գողջի ես եմ։ Դրոպներ եմ անելու։ Դպ, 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 բացի դուլարա։ Մուսոլը դուլն ասուս մնա, ռախտա տա տա տա։ Բացի դուլարա։ Ոխ, ոլը ստորը, պոպոյն կենեք Բաժկուն այստեղ։ Այստեղ է, հա, տղա ջան։ Արի լուտեմ տիրոջդ մեդը։ Ալա ես տուն։ Լուտան քես բելի հա։ Ուտան կանա։ Ուտան կանա։ Ուտան կանա։ Ուտան կանա։ Պապուտ նկարը կախած տակը։ Օ՜, հա։ Women's Club. Յուրաքանչյուր շաբաթ ժամը 21-ին Շանթի եւ Շանթ պրեմիումի եթերում։